Արգելի գործընկերներ, ինչպես տեղյակ եք, այսօր ես մի շարք որոշումներ եմ կայացրել եւ ես նախ ուզում եմ պարոնայք Արման Սարգսյանին եւ Էդվարդ Մարտիրոսյանին շնորհակալություն հայտնել այս ընթացքում իրենց կատարած աշխատանքի եւ ներդրած ջանքի վերաբերյալ. Նրանք կլքեն իրենց այսօրվա պաշտոնը, բայց ես չեմ կարծում, թե նրանք Հայաստանի Հանրապետությանը, նրա ժողովրդին, պետությանը ծառայելու պոտենցիալը սպառել են, եւ նրանք, եթե այս թեմայի վերաբերյալ հետաքրքրություն եւ պատրաստակամություն ունենան, իհարկե մենք այդ հարցը անպայման կքննարկենք։ Առաջին հերթին հենց բարձրաստիճան պետական պաշտոնյաներն են, որ պետքա իրենց օրինակով ցույց տան հակահամաճարակային կանոնների պահպանման կարևորությունը, բայց ցավոք սրտի մենք հանդիպում ենք դեպքեր, որ այդպես տեղի չի ունենում, եւ առավել եւս ես ուզում եմ հստակ ասել, որ չի կարող լինել այնպիսի մի իրավիճակ, երբ որ որևէ պետական բարձրաստիճան պաշտոնյայի գործողությունները, եթե դրանք նույնիսկ դեյուրե առնչությունների խնդիր ունեն, դրանք իրականում հակասեն վարչապետի տված հրապարակային ուղերձներին։ Ես ուզում եմ, որ բոլորի համար սա լինի պարզ եւ հստակ։ Չի կարող ուղղակի լինել այդպիսի իրավիճակ, որ պետական բարձրաստիճան պաշտոնյայի գործողությունները հակասեն վարչապետի ասացի տեքստին եւ կոնտեքստին եւ դրան չհետեւի կոնկրետ գործողություն։ Ինչքան էլ ուսադուրսա մարդկային անձնական հարաբերություններից, որովհետև սա չի նշանակում որևէ այլ բան, սա նշանակում է կարգուկանոնի հստակ եւ անվերապահ, անքննարկելի պահպանելու պահանջ, որը չի կարող որևէ պարագայում քննարկման առարկա լինել։ Ես ուզում եմ մենք բոլորը սա, այս թեմայով ես դահլիճում եղել հոսակցություն, ինձ թվացել է, որ իմ ուղերձը բավարար չափով լուրջ է և պետք է այդ լրջությունը գնահատել։ Եվ իմ ասածի մեջ որևէ բան չի փոխվել և չի փոխվելու։ Ընդ որում առավել ևս համաճարակային իրավիճակում, բայց համաճարակային իրավիճակից դուրս էլ որևէ բան չի փոխվելու։ Եկեք սա հստակ արձանագրենք։